Բարի օր, ուղիղ եթերում ազատության լուրերի թողարկումն է։ Նոր ռազմական էսկալացիա տարածաշրջանում Համասը վաղ առավոտյան հարձակում սկսեց Իսրայելի դեմ։ Իսրայելի ղեկավարությունը հայտարարեց, որ սա պատերազմ է։ Աննախադեպ հզոր եւ համակարգված հարձակումից գրեթե 6 ժամ անց Իսրայելի վարչապետ Բենյամին Նետանյահուն հայտարարեց, որ այս ամենին աննախադեպ կոշտ պատասխան է հետևելու։ Չուշացավ արևմուտքի արձագանքը, Եվրամիության արտաքին գործերի եւ անվտանգության քաղաքականության հարցերով բարձր ներկայացուցիչ Ջոզեփ Բորելը, պարտելով Համասի հարձակումները, իր համերաշխությունն է հայտնել Իսրայելին, Իրանի իշխանություններն էլ իրենց միանշանակ աջակցությունն են հայտնում Պաղեստինցի մարտիկներին։ Իր հերթին տարածաշրջանի մեկ այլ խոշոր դերակատարի Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը պատերազմող կողմերին զսպվածության կոչ է արել։ Պաղեստինյան ռազմականացված Համաս շարժումը այսօր փաստացի կատարեց Իսրայելի վրա վերջին տարիների ամենամեծ հարձակումը։ Իսլամական խումբը հայտնել է իսրայելցի զինվորների գերեվարման մասին առանց հստակ թիվ նշելու։ Իսրայելի պաշտոնական աղբյուրները մինչև այս պահը հայտնել են 500-ից ավելի մարդու վիրավորման, առնվազն 22 զինվորի մահվան մասին։ Համասը սատաուտ խամուղա բոքեր ופתח במלחמה כנגד מדינת ישראל. Համասը լուրջ սխալ է թույլ տվել այսօր առավոտյան եւ պատերազմ սկսել Իսրայել պետության դեմ։ Իսրայելի պաշտպանության բանակը կռվելու է թշնամու դեմ ամեն վայրում եւ Իսրայել պետությունը կհաղթի այս պատերազմում։ אזרחי ישראל, אנחנו במלחמה, לא במבצע. Իսրայելի քաղաքացիներ, մենք պատերազմի մեջ ենք, ոչ թե ինչ-որ գործողության, այլ հենց պատերազմի։ Այս առավոտ Համասը անակնկալ մահաբեր հարձակում է սկսել Իսրայել պետության և նրա քաղաքացիների դեմ։ Ես հավաքել եմ անվտանգության ծառայությունների ղեկավարներին և հրամայել առաջին հերթին տարհանել այն համայնքները, ուր ներթափանցել են ահաբեկիչները։ Միևնույն ժամանակ ես հրահանգել եմ պահեստազորի արագ մոբիլիզացիա իրականացնել, թշնամին աննախադեպ բարձր գին է վճարելու։ Սա պատերազմ է եւ մենք հաղթելու ենք այն։ אני קורא בינתיים לכל אזרחי ישראל להישמע בקפדנות להנחיות הצבא, להנחיות פיקוד העורף. אנחנו במלחמה ואנחנו ננצח בה. Հայաստանի արտաքին քաղաքական գերատեսչությունը հաղորդում է, որ Իսրայելում զարգացումների հետևանքով ուժասների շրջանում հայերի մասին տեղեկություններ այս պահին չկան։ Արտգործնախարարությունը նշում է, որ մշտական կապի մեջ է տեղի իշխանությունների, հայկական կազմակերպությունների եւ անհատների հետ եւ ըստ անհրաժեշտության կտրամադրի լրացուցիչ տեղեկատվություն։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը, որ այսօր տոնում է իր 71-ամյակը, հեռախոսազրույցներ է ունեցել Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարների հետ։ Հայաստանի վարչապետի գրասենյակից հայտնում են, որ Փաշինյանն ու Պուտինը քննարկել են Լեռնային Ղարաբաղի հայության բռնի տեղահանությունից հետո ստեղծված իրավիճակը, երկկողմորակարգի մի շարք հարցեր։ Բաքուն հաղորդում է, որ երկու պետությունների ղեկավարները ընդգծել են տարբեր ասպարեզներում երկու երկրների միջև բարեկամական հարաբերությունների հաջող զարգացումը, քննարկել են համագործակցությունը, ակցիոն հեռանեկարները, ինչպես նաև նոր շփումներին վերաբերող հարցեր։
Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը հայտարարել է, որ 3+3 համագործակցության ձևաչափի նախաձեռնողը հենց Ադրբեջանն է։ 3+3-ը Ղարաբաղյան 44-օրյա պատերազմից հետո Թուրքիայի նախաձեռնած և Ռուսաստանի աջակցությունը ստացած տարածաշրջանային համագործակցության ձևաչափ է։ Այն ենթադրում է, որ հարավ-կովկասյան 3 երկրների՝ Վրաստանի, Հայաստանի և Ադրբեջանի, ինչպես նաև տարածաշրջանի 3 տերությունների՝ Ռուսաստանի, Թուրքիայի և Իրանի մասնակցությունը։ Ադրբեջանի նախագահը կարևորելով այս ձևաչափը երեք հայտնել է, թե դրա շրջանակներում առաջիկայում հանդիպումներ տեղի կունենան։ Ազատությունը դիմել է Հայաստանի արտաքին գերատեսչությանը, պարզելու թե ինչ հանդիպման մասին է ակնարկել Ալիևը, պատասխան դեռ չունենք։ Կարմիր խաչի միջազգային կոմիտեն Արցախում շարունակում է դեռևս չտեղափոխված մարդկանց որոնումը, որոնց թվում են տարեցները, հիվանդ և հաշմանդամություն ունեցող անձինք։ Միջազգային կազմակերպությունից հաղորդում են, որ վերջին օրերին այցելությունների ընթացքում տրամադրել են սնունդ, հիգենայի փաթեթներ, ինչպես նաև օգնել են 3 մարդկանց վերականգնել կապը ընտանիքի անդամների հետ։ Վերջին 24 ժամվա ընթացքում ռուս խաղապահները Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում ապամոնտաժել են 2 մշտական և 1 ժամանակավոր դիտակետ։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հայտնում է, որ խոսքը Շուշիի և Ասկերանի շրջաններում 2 մշտական դիտակետերի և Մարտակերտի շրջանում 1 ժամանակավոր դիտակետի մասին է։ Նշվում է, որ Լեռնային Ղարաբաղի զինված կազմակերպությունների կողմից հանձնված զինատեսակների հաշվարկը շարունակվում է։ Ռուս խաղապահների ապագան Լեռնային Ղարաբաղում անորոշ է։ 3 ռուսական կողմը հերքեց պետական 10 գործակալության տարածած լուրը, թե Բաքվում կամ Երևանում քննարկվում է Ղարաբաղից խաղապահների դուրսբերման հարցը։ Լեռնային Ղարաբաղից Հայաստան է ժամանել 100.632 մարդ, այսօր հայտարարեց վարչապետի մամուլի քարտուղար Նազելի Բաղդասարյանը, ընդգծելով, որ այժմ ընթանում է տվյալների հաշվառման և նույնականացման գործընթացը։ Կառավարությունը հայտնել էր նաև, որ երեկվանից սկսվել է խոստացված միանվագ 100,000-ական դրամ օգնության փոխանցումը տեղահանված արցախցիներին։ Բուն գործընթացը առավել ինտենսիվ կշարունակվի 2 շաբթի օրվանից։ Շուրջ 100.632 անձ ժամանել է Հայաստանի Հանրապետություն և ներկա փուլում իրականացվում է տվյալների հաշվառման և նույնականացման գործընթացը։ Ըստ քաղաքացիության և միգրացիայի ծառայության տրամադրած տվյալների, այս պայդրությամբ 99.3% տվյալները մշակված են և նրանք հաշվառված և նույնականացված են։ Տեղաբաշխումը շարունակվում է ինչպես Հայաստանի Հանրապետության մարզերում, այդպես էլ Երևանում։ Որոշակի դեպքերում առաջնային կեցավայր մեկնացները այժմ տեղափոխվում են ավելի հարմար բնակավայրեր, որպեսի առաջիկա 6 ամսում արդեն վարձակալած բնակարաններում շարունակեն ապրել։ Տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությունից մեզ փոխանցել են հետևյալ տվյալները, որ այսօրվա դրությամբ 76.692 մարդ գտնվում է Հայաստանի տարբեր մարզերում։ Մեր թեժ գծի հեռախոսահամարին ստացել ենք բազմաթիվ զանգեր, որոնք նշում են, որ 100,000-ական դրամները դեռ չեն ստացել։ Ինչպես նախորդին մենք ներկայացրեցինք, շուրջ 50% գումար ները արդեն իսկ փոխանցվել են կենտրոնական բանկի տրամադրած բանկային քարտերի տվյալներին, մնացյալ գործընթացը շարունակական է լինելու և կշարունակվի 2 շաբթի օրվանից։ Ես հիշեցնեմ, որ շաբաթ և կիրակի օրերին բանկային գործարքներ չեն իրականացվելու, այնպես որ 2 շաբթի օրվանից գործընթացը շարունակելու է։ Ես անցնեմ արդեն իսկ առողջապահական թեմաներին։ Նշեմ, որ այս պահին Հայաստանի Հանրապետության տարբեր բուժհաստատություններում իրենց առողջության վերականգնման գործընթացը շարունակվում է 302 բուժառու։ Ըստ այդմ նշեմ, որ 113-ի վիճակը շարունակում է մնալ ծանր, նրանցից 11-ի վիճակը ծայրահեղ ծանր։ Վերակենդանացման բաժանումքում շարունակում են մնալ 5 երեխա, եւս 8 երեխայի բուժումը շարունակում է սովորական պայմաններում։ Շարունակեք հետևել լուրերին, այցելելով ազատություն.am կայքերը և մեր սոցիալական հարթակներ։ Այժմ համար այսքանն ենք, նախատեսել հաջորդ թողարկումը 18:00-ին։
Ինչ անել եթե